Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի հրաշափառ յարութեան այս առաւօտուն Անթիլիասի մայրավանքին, Մայր տաճարի սրբազան խորանէն կ'ողջունեմ մեր ժողովուրդի աշխարհացրիւ զաւակները։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց, օրհնեալ է յարութիւնը Քրիստոսին։ Քրիստոսի յարութեան տօնին նշումը ըստ էութեան կեանքին փառաբանանքն է, կեանքի տօնախմբութիւնն է, կեանքին յաղթանակն է մահուան դէմ։ Աստուած կեանք տուաւ մարդուն։ Կեանքը Աստուծոյ ստեղծագործութիւնն է, ոչ մահը։ Մահը հետեւանք է մեղքին, ինչպէս Աստուածաշունչը կը վկայէ։ Կեանքին ներկայութիւնը Աստուծոյ ներկայութիւնն է։ Աստուածաստեղծ կեանքը հեռացած էր մարդէն։ Եւ մարդը չարին, մեղքին ու մահուան տիրապետութեան տակ էր։ Քրիստոսի առաքելութիւնը մարդուն կեանք տալ էր։ Քրիստոս եկաւ, ինչպէս Աւետարանը կը վկայէ, կեանք տալու, ոչ սովորական կեանք, այլ այնպիսի կեանք, ուր Աստուած ճառագայթող ներկայութիւն էր։ Իր առաքելութեան ընթացքին Քրիստոս մնայուն կերպով շեշտեց, թէ մարդը, որ հեռացած էր Աստուծմէ եւ աստուածաստեղծ կեանքէն, կարիքը ունէր իր մէջ վերականգնելու, վերաստեղծելու կեանքը։ Եւ ահա Քրիստոս կարեւորութեամբ շեշտեց ըսելով. «Ես եմ կեանքը, ես եմ ճամբան դէպի ճշմարիտ աստուածային կեանք առաջնորդող»։ Այս էր Քրիստոսի առաքելութեան նպատակը։ Ոչ Գողգոթա, այլ յարութիւն։ Քրիստոս Գողգոթա բարձրացաւ, խաչ ելաւ, ինչպէս մենք յաճախ եկեղեցւոյ շարականին ընթացքին կ'ըսենք, մահով մահը յաղթելու, խաչով յարութիւն կերտելու։ Կեանքը աստուածային պարգեւ էր։ Այդ կեանքը հեռացած էր մարդէն։ Քրիստոս իր յարութեամբ մարդուն մէջ վերաստեղծեց կեանքը։ Ոչ միայն մարդուն մէջ, այլ ամբողջ աշխարհի մէջ։ Քրիստոսի յարութիւնը մարդուն մէջ ճշմարիտ մարդու վերաստեղծումն է։ միաժամանակ ամբողջ տիեզերքին։ Քրիստոնեական հասկացողությամբ մահ եւ կեանք չեն կրնար գոյակցիլ, ինչպես չարը եւ բարին, լոյսը եւ մութը, քրիստոնէութիւնը կը մերժէ նման գոյակցութիւն։ Աստուած կեանք ստեղծեց, լոյս ստեղծեց, բարին ստեղծեց։ Եւ այդ բոլորը հեռացած էին մարդէն, մարդուն պատճառաւ, մարդուն մեղքին պատճառաւ։ Մարդը նախընտրած էր այն ինչ որ իր փառքը, շահը կ'ուզէր, հեռացած էր աստուածային լոյսէն, աստուածային բարիքներէն, աստուածային կեանքէն։ Քրիստոս իր յարութեամբ մեզի վերստին կեանք տուաւ։ Քրիստոնէութիւնը կեանքի կրօն է, այնպիսի կեանքին, այնպիսի որակ ունեցող կեանքին, ուր Աստուած ներկայութիւն է, ստեղծող, պահող, պահպանող, առաջնորդող, պաշտպանող, խնամող, բժշկող ներկայութիւն։ Մարդկային կեանքը կը կորսնցնէ իր իմաստը, իր հարազատ էութիւնը, իր նպատակը, առանց Աստուծոյ ներկայութեան։ Այդպէս էր մարդը Քրիստոսէն առաջ։ Այս առաքելութեան համար Քրիստոս եկաւ։ Կը շեշտեմ, մարդուն մէջ աստուածաստեղծ, աստուածատիպ մարդը, կեանքը վերականգնելու, վերաստեղծելու։ Եւ այսօր մենք երբ կը նշենք Քրիստոսի յարութեան տօնը, մենք պէտք է ողջունենք Քրիստոսի յարութեամբ մեզի պարգեւուած կեանքը։ Աստուած մեզի կեանք պարգեւեց, որպէսզի այդ կեանքը մենք ապրինք, ոչ թէ մեր անձերուն համար, այլ Աստուծոյ փառքին համար, որպէսզի մենք այդ կեանքը ապրինք, քալելով այն ճամբէն, որ Քրիստոս իր կեանքով եւ առաքելութեամբ ցոյց տուաւ, ըսելով. «Ես եմ կեանքը, ես եմ ճամբան»։ Մենք այդ կեանքը, սիրելիներ, որպէս աստուածային պարգեւ, նաեւ ստացած ենք դարեր, դարեր առաջ, եւ յաճախ հպարտութեամբ կ'ըսենք, թէ մենք քրիստոնեայ առաջին ժողովուրդ ենք։ Ինչ կ'արժէ այդ մէկը յիշել, յիշեցնել, սորվիլ, երբ մենք հաւատարիմ չենք Աստուծոյ մեզի տուած պարգեւին, կեանքին, երբ այդ մեր կեանքը մենք չենք ապրիր մեր անձերէն վեր ու վեհ, սրբազան, հաւաքական, նուիրական, գերագոյն նպատակներուն համար, ոչինչ կ'արժէ։ Այդ կեանքը ծնունդով կը սկսի ու մահով գերեզմանի մէջ վերջ կը գտնէ, երբ մեր ապրած կեանքը մենք չենք ապրած Քրիստոսին բերած կեանքի տիպարով Աստուծոյ համար, մեր ազգին համար, մեր հայրենիքին համար, մեր եկեղեցւոյ համար, մեր բարոյական, հոգեւոր, ազգային արժէքներու համար, քրիստոնէական հասկացողութեամբ կեանքը ինքնակեդրոն, ինքնանպատակ չի կրնար ըլլալ։ Կեանքին սեփականատէրը մարդը չէ։ Կեանքը կը պատկանի Աստուծոյ։ Աստուած մեզի տուած է կեանքը ապրելու համար, ոչ թէ մեր անձի նեղ պարունակէն ներս, այլ ուրիշին համար, եւ այդ ուրիշը, կը կրկնեմ, Աստուած է, եկեղեցին է, մեր ազգն է, մեր նմանն է, մեր դրացին է։ Քրիստոս իր հրաշափառ յարութեամբ ահաւասիկ մեզմէ հեռացած կեանքը վերստին բերաւ մեզի, որպէս աստուածային պարգեւ, որպէս երկնային շնորհք։ Եկենք տօնախմբելով Քրիստոսի յարութիւնը, վերանորոգենք մեր կեանքը, աստուածակեդրոն կեանքը, այդ կեանքը ապրելու համար աստուածային նպատակներուն ի խնդիր, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։